Բարև ձեզ, արգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք նախորդ դարի 30-ական թվականներին ստալինյան կամայականություններին զոհ դարձած 148 հոգևորականների և հատկապես ամենայն հայոց կաթողիկոս Խորեն Առաջին Մուրադբեկյանի մահվան մանրամասներին։ Վերոնշյալ ժամանակաշրջանը հայաստանյաց առաքելական եկեղեցու համար դժվար տարիներ էին։ Խորհրդային իշխանության հրամանով բանտարկվեցին և հալածանքների ենթարկվեցին հազարավոր հայ հոգևորականներ, ովքեր ոչ միայն զրկվեցին մարդկային տարրական իրավունքներից, այլև որակվեցին որպես պետության թշնամի և մեղադրվեցին։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք այդ տարիներին առնչվող մի շարք գաղտնի փաստաթղթերի, ինչպես նաև կներկայացնենք մեղադրական գործեր ու հարցաքննությունների արձանագրություններ։ Իսկապես, որոնք էին հայ հոգևորականների նկատմամբ կիրառված այդ բռնությունների իրական պատճառները։ Կոլեկտիվացման շրջանում զանգվածային հալածանքների էին ենթարկվում հատկապես գյուղական քահանաները, որոնց մեղադրում էին կոլտնտեսային շարժմանը դիմադրելու, ահաբեկչական, բանդիտական խմբերին հովանավորելու, դաշնակցության հետ համագործակցելու, խորհրդային իշխանությունը վարկաբեկող քարոշչություն տանելու, հիմնականում ազգայնամոլության և այլ մտածածին հանցանքների մեջ։ Վերոնշյալ հորինված հանցանքները լավագույնը սկսեցին օգտագործել իշխանության համապատասխան օղակները, այդ թվում գլխավոր քաղվարչությունը եկեղեցականների դեմ ծավալված հալածանքներն իրագործելիս։ Անհրաժեշտ է նկատել նաև, որ չնայած ստեղծված անելանելի վիճակին, հայ առաքելական եկեղեցու հոգևոր առաջնորդները ոչ միայն բարոյապես ու հոգեպես էին սատարում իրենց հոտին, այլև շատ դեպքերում գիտակցաբար վտանգելով իրենց անձնական ապահովությունը, նյութական ու ֆինանսական օգնություն էին ցույց տալիս հոգևորականության բռնադատված ներկայացուցիչներին, նրանց ընտանիքներին ու ընդհանրապես իշխանությունների կողմից հալածանքների ենթարկված այլ անձանց։ Ընդ որում այդ ամենը կատարվում էր անձամբ ամենայն հայոց կաթողիկոս Խորեն Առաջինի և Գերագույն Հոգևոր Խորհրդի անդամների կողմից պարբերաբար։ Երջանկահիշատակ Խորեն Առաջին Մուրադբեկյանը պատմության ամենածանր ժամանակահատվածում էր հայոց եկեղեցու գահին բազմել։ Նա ծնվել է 1873 թվականին Թիֆլիսում։ Ավարտելով Ներսիսյան դպրոցը մեկնել է Շվեյցարիա կրթությունը շարունակելու։ Այնուհետև Վրաստանի հայկական դպրոցներում զբաղվել էր մանկավարժությամբ։ Նա 1920-30-ական թվականներին մեծ աշխատանք կատարեց հայ եկեղեցին խորհրդային իշխանության տարածքում պահպանելու համար, ստիպված շփվում էր պետական և կուսակցական ղեկավարների հետ, անձամբ հանդիպում էր ներքին գործերի ժողովրդական կոմիսարին և մյուս ղեկավարների հետ, այս կամ այն չափով խորհրդային իշխանության վերաբերմունքը եկեղեցու հայ եկեղեցու հանդեպ մեղմելու համար։ 1901 թվականին Խորեն Մուրադբեկյանը ձեռնադրվել է վարդապետ, գլխավորել Նոր Բայազետի Երևանի թեմերը, 1920 թվականին ձեռնադրվել է եպիսկոպոս, 1923 թվականին արքեպիսկոպոս, 1930 թվականին ամենայն հայոց Գևորգ 5-րդ տպխիսեցու մահից հետո ղեկավարել է հայոց եկեղեցու գործերը, իսկ 1932 թվականի նոյեմբերի 12-ին ընտրվել ամենայն հայոց կաթողիկոս։ Խորեն Առաջինը դեռ 1903 թվականին աքսորվել էր ցարական կառավարության կողմից Նոր Բայազետի հայոց եկեղեցու ունեցվածքը ցարական վարչությանը հանձնելուց հրաժարվելու համար։ Ժողովրդի ու հայրենիքի ցավերով ապրող կաթողիկոսի համար ծանր ժամանակներ բաժին ընկան Հայաստանի խորհրդայնացման տարիներին։ Հետագայում այս մասին իրենց հուշերում միաբերան պետք է փաստեին բոլոր այն անձինք, ովքեր ճանաչել էին Խորեն Առաջինին, տեղյակ էին եղել նրա մտահոգությունների ու ապրումների մասին։ Բնական է, որ դա այդ ծանր ապրումներ եւ այլն չեն կարող հենց այնպես անցնել։ Իսկ որ եկեղեցու նկատմամբ ոչ բարյացակամ վերաբերմունք կար, դա ակնհայտ էր եւ Խորեն կաթողիկոսին շատ էին նեղում տարբեր հարցերով, հատկապես այնտեղ հարստությունների փնտրելու խնդիր կար, Էջմիածնի հարստություններն էին ուզում գտնել, երկար ժամանակ փնտրում էին, չեն գտնում, վերցնելու, ասենք դա մի խնդիր էր, մյուս խնդիրը դա հետապնդումներն էր հոգևորականների, որոնց համար կա գրագրություն, ուրեմն ինչպես
ես էի կաթողիկոս ամեն անգամ դիմում, նույնիսկ նույն չեկային, որ իր ձերբակալված, ասենք, եպիսկոպոսներին ազատ արձակեն, եւ նման իրադրություն։ Հարցը նրան էր հասել, որ նույնիսկ նրա եղբորը, որը հոգևորական չէր, որը աշխատում էր Վրաստանում, ըստ էության ձերբակալում են եւ գնդակահարում են։ Խորեն առաջինը հայ առաքելական եկեղեցու հովապետ եղավ 1932-ից 1938 թվականներին։ Դրանք տարիներ էին, երբ ստալինյան բռնությունները հասան ծայրահեղ դրսևորումներին։ Զանգվածային հալածանքները հայ եկեղեցու գործիչների նկատմամբ չէին կարող շրջանցել նաև Խորեն առաջինին։ Նկատենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության նախարարության պատմական արխիվում այս կաթողիկոսի վերաբերյալ որևէ գործ գոյություն չունի։ Այսօր շրջանառության մեջ մի վարկած, ըստ որի կաթողիկոս Խորեն առաջինը բռնության զոհ է դարձել, բայց եւ այնպես պետք է նշենք, որ այս վարկածը հաստատող որևէ փաստաթուղթ նույնպես չկա։ Այսօր մեր տրամադրության տակ կա եւս մեկ փաստաթուղթ. Արսեն Արքեպիսկոպոսի 1938 թվականի ապրիլի 6-ի զեկուցագիրը ուղված Սուրբ Էջմիածնի Գերագույն Հոգևոր Խորհրդին։ Տարվույս ապրիլ ամսի 5-ի լույս 6-ի գիշերը իր մահկանացուն կնքեց ամենայն հայոց կաթողիկոս Տեր Խորեն առաջինը։ Հանգուցյալը վերջին 10 օրվա ընթացքում նամանավանդ խստորեն գանգատվում էր իր սրտի անկանոն գործունեությունից, սակայն միշտ հրաժարվեց բժշկական օգնության դիմել և մեզ հանգստացնում էր, թե ցավերն անցողական են, քանի որ այլ անգամներ էլ է պատահել։ Բժշկական քննությունը ցույց տվեց, որ հանգուցյալը մահացել է սրտի կաթվածից։ Նրա ուրեմն մահը տեղի ունենում 1937 թվականի ապրիլի 5-ին, ինչպես նշված է, եւ ըստ էության հայտարարում է պաշտոնապես, որ սրտի ինֆարկտ է տարել եւ դրանից մահացել է, եւ հետո նրան պատշաճ ուրեմն հուղարկավորություն չեն կատարում, չեն նրան հուղարկավորում այնտեղում, որտեղ սովորաբար կաթողիկոսներին էին, ուրեմն թաղում էր տաճարի ուրեմն հարևանությամբ, եւ այս ամենը նաեւ տալիս է ուրեմն այն խոսակցությունների հիմքը, որ ժողովրդի մեջ տարածվում է, որ նրան սպանել են, ընդ որում ոչ թե վերացականորեն, նույնիսկ կոնկրետ մարդկանց անուններ են թվարկում, որոնք իբրև մասնակից են եղել այդ սպանության։ Հարկ է նշել, որ Խորեն առաջինի կաթողիկոսության տարիներին համայնավարները խնդիր էին դրել վերացնելու եկեղեցական հակահեղափոխական կազմակերպությունների կենտրոնները։ Իսկ դա նշանակում էր, որ պետք է փակվեին եկեղեցիները, հետո աստիճանաբար տեղահանեին հոգևորականներին այդ շրջաններից։ Վերջնական արդյունքում բոլոր եկեղեցիները պետք է վերածվեին գյուղատնտեսական արտելների ու ընկերությունների, իսկ շատ դեպքերում դրանք վերածվեցին ախորների։ Այս ընթացքում նշեմ, որ խորհրդային իշխանությունը բնականաբար, քանի որ բոլշևիկյան գաղափարախոսության հիմքում շատ բաներ փոխ էր արգված քրիստոնեական գաղափարախոսությունից, եղբայրություն, հավասարություն եւ այլ եւ այլն, բնական է, որ խորհրդային իշխանությունը պետք էր մեկ աստված, մեկ գաղափար, մեկ պաշտամունք եւ երկուսը միասին լինել չէին կարող, կամ պետք է լիներ դա խորհրդային իշխանությունը, խորհրդային իշխանության գործիչները, խորհրդային գաղափարախոսությունը կամ եկեղեցական։ Եվ բնականաբար ամեն ինչով նա պայքարում էր եկեղեցուտում։ Եթե 1920 թվականներին Հայաստանում իշխանությունները բռնաճնշումներ չէին գործադրում եկեղեցու նկատմամբ, ապա եկեղեցուն նրանք փորձում էին վերացնել հարկերի միջոցով, բոլոր եկեղեցիների վրա դրված էին հարկեր, եւ բնականաբար եկեղեցին չէր կարող այդ հարկերի տակից դուրս գալ, եկեղեցիականները չէին կարող, եւ շատերը կամովին կարկալուց էին լինում։ Այդ տարիներին արդեն կիրառության մեջ մտած մի գաղտնի հանձնարարականում կարդում ենք. Մեր եկեղեցական քաղաքականությունը, որի հիմնական խնդիրը հանդիսանում է ամեն կերպ եկեղեցու քայքայումը, եկեղեցու պարակտմանը խթանելու միջոցով, պետք է սրանից հետո ևս կատարվի նույն հետևողականությամբ և հաստատակամությամբ։ Բնականաբար այս պայմաններում Խորեն առաջին կաթողիկոսն անկարող էր հանդուրժել աթեիստական քաղաքականությունը, սակայն միևնույն ժամանակ տիրող հասարակարգի պայմաններում նա անզոր էր որևէ բան փոխել։ Ուսումնասիրելով ստալինյան բռնությունների ենթարկված եկեղեցականների փաստաթղթային գործերը, միանշանակ կարող ենք եզրակացնել, որ Խորեն առաջինը գտնվում էր պատժիչ մարմինների խիստ հսկողության տակ։
Եկեղեցականներին հարցաքննելիս բացահայտ փորձ էր արվում վարկաբեկիչ տվյալներ հավաքել կաթողիկոսի մասին։ Այդ ընդվկայում նույն ժամանակաշրջանում բռնադատված Բագրատ արքեպիսկոպոսի, Թադե, Իսահակ և Արտակ եպիսկոպոսների, ինչպես նաև կաթողիկոս Խորեն Առաջինի եղբոր Լևոն Մուրադբեկյանի ձերբակալման ու գնդակահարման փաստը և նրանց վերաբերյալ արխիվում պահվող արկագործերը։ Այսուհանդերձ կարելի է միանշանակ հետևություն անել, որ Խորեն Առաջին կաթողիկոսը 30-ական թվականների զոհերից է։ Այդ մասին են վկայում նաև նրա եղբոր Լևոն Մուրադբեկյանի գործում պարունակվող նյութերը, որոնցից մի քանիսը նպատակահարմար ենք գտնում ներկայացնել։ Հատվածներ Լևոն Հովանեսի Մուրադբեկյանի 1938 թվականի փետրվարի 25-ի հարցաքննությունից։ Երկար համառելուց հետո դուք դիմում եք գրել հայկական ԽՍՀ ներքին գործերի ժողովրդական կոմիսարիատ, որտեղ ցանկություն եք հայտնել ցուցմունքներ տալ ձեր լրտեսական գործունեության և ձեր եղբայր կաթողիկոս Խորեն Մուրադբեկյանի հակահեղափոխական գործունեության մասին։ Այստեղ կարևորը ամենևին էլ հարցի պատասխանը չէ, այլ այն, որ պարզվում է Լևոն Մուրադբեկյանի գործում բացակայում է վերնշված հարցում հիշատակված դիմումը, հասցեագրված ժողովրդական կոմիսարիատին։ Եթե անգամ ընդունենք, որ իրոք տեղի է ունեցել տվյալ հարցաքննությունը, ապա ուշադրություն դարձնենք հետևյալ հանգամանքին, որ Լևոն Մուրադբեկյանը դիմում է գրել երկար համառելուց հետո, թե ինչ էր դա նշանակում, մեր օրերում այլևս գաղտնիք չէ։ Միայն այն հանգամանքը, որ Հայաստանի առաջին հանրապետության օրոք ղեկավարները հարգանքով էին վերաբերվում Խորեն Առաջինին, արդեն բավական էր, որպեսզի վերջինս Ստալինի կամակատարների կողմից անդադար ենթարկվեր բռնադատման։ Ամենաթողության այդ տարիներին խորհրդային իշխանություններն այնքան հեռատես էին, որ բացարձակ մեղադրանք չներկայացրին կաթողիկոսի նկատմամբ։ Նրանք քաչ գիտակցում էին, որ բացահայտ սպանությունը կհրահրե ժողովրդի լայն զանգվածների դժգոհությունը։ Մնում էր մեկ տարբերակ, կաթողիկոսը հանկարծամահ է եղել։ Միշտ տեղի ունեցավ Մուրադբեկյանի հետ, ինչպես ասացին, նրա շուրջ օղակը սեղմվում էր, 1936 թվականին սկսեցին հոգևորականների ձերբակալությունը զանգվածային ձևով, և ձերբակալված հոգևորականները դիմում էին նրան, և ոչ միայն հոգևորականները ձերբակալվեցին, սկսվեցին ձերբակալվել նրա ազգականները, հայտնի է, որ նրա երկու եղբայրները, որոնք հոգևորականներ չէին, մեկը նույնիսկ Մաքսատան աշխատող էր, Մարգարայի Մաքսատան աշխատող էր, ձերբակալվեցին և ոչնչացվեցին։ Եվ փաստորեն հայոց վեհապարը մնացել էր մեկ մենակ Էջմիածնում, և շրջապատը անդադ, ինչպես ասում էին, հալչվում էր և ոչ մեկը չկար։ Այս պայմաններում բնականաբար նրա վիճակը շատ անկայուն էր։ Հատվածներ Լևոն Հովանեսի Մուրադբեկյանի 1938 թվականի փետրվարի 25-ի հարցաքննությունից։ Հարց. Տվեք կոնկրետ ցուցմունքներ կաթողիկոս Խորենի, ձեր և Էջմիածնի վանքի մյուս պաշտամունքի ծառաների հակախորհրդային աշխատանքների մասին։ Պատասխան. Իմ եղբոր Խորենի խոսքերից ինձ հայտնի է, որ նախկինում հարել է դաշնակցություն կուսակցությանը։ 1919 թվականին դաշնակցականների օրոք նրա մոտ որոշ ժամանակ ապրել են դաշկառավարության նախկին նախարարների խորհրդի նախագահ Համո Օհանջանյանը, դաշխորհրդարանի անդամ Սիրական Տիգրանյանը և ուրիշներ։ Խորենը նաև ինձ ասում էր, որ նրա մոտ երբեմն հրավիրվում էին դաշխորհրդարանի ժողովներ հատկապես կարևոր հարցերով։ Այս հանգամանքն ապացուցում է, որ Խորենը դաշնակցականների ժամանակ եղել է ակնառու գործիչ և դաշկառավարության մերձավորագույն խորհրդականն ու կողմնակիցը։ Հարկ է նշել, որ այդ տարիներին Խորեն կաթողիկոսին ուղղակի մեղադրանքներ չեն տրվել։ Հասկանալի է, կաթողիկոսներ ինչ-ինչ գուցե պայմաններ զսպում էին համապատասխան մարմիններին, սակայն թե ինչ էին ուզում այդպես անվանեն կամ ինչ կմեղադրեին, եթե գործ հարուցվեր հանկարծ նրա վրա, մենք կարող ենք պատկերացնել հատկապես բարձրաստիճան հոգևորականների գործերը ուսումնասիրելուց, որովհետև եթե նայում ենք, ես նշեցի մեկ արքիեպիսկոպոս, երեք եպիսկոպոս, նրանց գործերում անդադ ուրեմն գնում է այդ ուղղվածությունը, որ ասեն, որ Խորեն կաթողիկոսը մասնակցում էր հակախորհրդային գործունեության, որ Խորեն կաթողիկոսը դաշնակցում
մասնակեր, հատկապես շեշտադրմեն, որ խորեն կաթողիկոսը լավ հարաբերությունների մեջ է ատրպատականի կամ իսպահանի թեմի առաջնորդի Մելիք Թանգյանի հետ, հետաքրքիր նորից պատմություն է, նրան երկար ժամանակ խորհրդային իշխանությունները ցանկանում են այդ թեմի առաջնորդությունից հանեին, հաշվի առնելով, որ դաշնակցական է, հակախորհրդային ուղղվածություն ունի, եւ ըստ էության նույնիսկ էջ միացնի ուրեմն հոգևոր խորհուրդը որոշում է իբրև նրան հանելու, հետո պնդում են, դե իրականացրեք դա, խորեն կաթողիկոսը պատճառաբանում է, որ մենք որոշում կայացրել ենք, բայց այնտեղ իրավասու չենք ինչ-որ գործանելու, մի խոսքով զգացում են, որ իրոք օժանդակում են, չեն ուզում, որ դա կատարել և չի կատարվում։ Ինչպես ցույց են տալիս ուսումնասիրված արխիվային նյութերը, մարդասիրական այդ քայլերը ժողովրդի թշնամի հայտարարված անձերի հանդեպ ևս օգտագործվում էին կրոնական գործիչների, հատկապես վերին աստիճաններին գտնվող հոգևորականների դեմ մեղադրական հորինելիս։ Այդ առումով շատ հատկանշական է Արտակ եպիսկոպոս Սմբատյանի գործը, որի բազմաթիվ հարցաքննությունների հիմնական ուղղվածությունն այն էր, թե քանի ժողովրդի թշնամու է նա խորեն առաջինի հետ ֆինանսապես օժանդակել։ Իհարկե, եպիսկոպոսը իսկույն փորձում է մեղադրանքների սլաքը շեղել կաթողիկոսից և իր մեղքերն է խոստովանում, պատմելով փաստերի ճնշման տակ, որ օժանդակել է բռնադատված Թադե եպիսկոպոս Հարությունյանին, Տեր Կարապետ Քահանայի կնոջը, Երեցփոխ Խաչատուր Մալաչյանի կնոջը, ինչպես նաև քաղաքացիներ Կոստանտին Գյուլնազարյանին, Եղիշե Մանուչարյանին և ուրիշների։ Նա բազմից դնում էր իշխանություններին, փորձում էր ապացուցել, որ ձերբակալված հոգևորականները ոչ մի հակախորհրդային աշխատանք չեն կատարել, նրանք միայն կատարել են իրենց հոգևոր գործունեությունը, գործունեությունը, առավել ևս տարիքով հոգևորականները, որոնց տարիքությունից անցնում էր, նրանք ոչ մի նույնիսկ ակտիվ գործունեություն չէին կարող կատարել նույնիսկ հոգևոր աշխարհում, ինչ մնաց քաղաքական աշխարհում, բայց բնականաբար օր-օրի նրա շրջապատից հեռանում էին նրա ոգևորական եղբայրները։ Խորեն Մուրադբեկյանը իրականում համարձակ և հայրենասեր անձնավորություն էր, և բնականաբար չէր կարող հանդուրժել այն ամենը, ինչ տեղի էր ունենում պատմական տվյալ ժամանակահատվածում։ Որպես ապացույց կցանկանայի ներկայացնել կաթողիկոսի եղբոր Լևոն Մուրադբեկյանի 1938 թվականի փետրվարի 25-ի հարցաքննությունից մի փոքրիկ հատված։ Խորեն Մուրադբեկյանն ասում էր, որ խորթային իշխանությունը խիստ նեղում է եկեղեցուն, ձերբակալում հոգևորականներին, միտումնավոր նրանց վրա բարդում անտանելի հարկեր։ Եթե այսպես շարունակվի, ապա հայ եկեղեցին կվերանա։ Եվ ի հավելումը նշենք, որ այս փաստաթուղթն այսօր պահվում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության նախարարության արխիվում։ Եպիսկոպոս Սմբատյանի գործից երևում է, որ նա նույնիսկ այդ բոլոր մեղադրանքները աշխատում է ինքը իր վրա վերցնել, միայն միշտ հերքելով, որ խորեն կաթողիկոսը ինչ-որ առնչություններ ունի, ասենք նրա միջոցով էին օգնել բռնադատված որոշակի հոգևորականների, նրանց ընտանիքների անդամների, նա ասում էր, որ իբրև խորեն կաթողիկոսը տեղյակ չի, ես եմ արել և այլն, շատ հետաքրքիր պահ է, բնական է, որ խորեն կաթողիկոսը ոչ միայն տեղյակ, պետք է տեղյակ էր, այլ բնականաբար ինքն էլ էր ուղղորդում և այդ գործունեությունները կատարում, բայց բոլոր հոգևորական վերնախավը ըստ էության խորեն կաթողիկոսի դեմ այսպես անվանենք ցուցումներ չի տալի, գուցե դա էր պատճառը, որ հիմք չունեին խորեն կաթողիկոսին ուրեմն ինչպես մյուսներին ձերբակալելու։ Մինչև այսօր էլ առեղծված են նրան մահվան հանգամանքները, իհարկե կան տարբեր կարծիքներ, պաշտոնական հաղորդագրությունը նրա մահը սրտի աշխատանքի դադարեցումից է, այսինքն սրտի կաթվածից, բնականաբար այդպես էլ ուղարկվել են հեռագրեր արտասահմանյան թեմերին, ես ինքս արտասահմանյան մի քանի հայկական վանքերում Անտիլիասում տեսել եմ այդ հեռագրերը, որ ապրիլի 1938 թվականի ուղարկվել է Երուսաղեմ, Հալեպ, այնտեղից Անտիլիաս, Եվրոպա, Ամերիկա, որ մահացել է ամենայն հայոց կաթողիկոս խորեն Մուրադբեկյանը։ 1938 թվականի մարտի 16-ին կայացած որոշմամբ
Խորեն առաջինի եղբայրը Լևոն Մուրադբեկյանը դատապարտվել է գնդակահարության։ Ուշագրավ է հատկապես այն հանգամանքը, որ քննությունների ժամանակ բացահայտ խոշտանգումների ենթարկված տարբեր միջոցներով ֆիզիկապես եւ հոգեպես ուժասպառ արված հոգեվորականներից եւ ոչ մեկը ոչ մի վարկաբեկիչ տվյալ չի հաղորդել իրենց հովապետի գործունեության մասին։ Եղել են անգամ դեպքեր, երբ Արտակ եպիսկոպոսը նույնիսկ իր վրա է վերցրել այսպես կոչված մեղքերը, սակայն որևէ ցուցմունք Խորեն առաջինի մահվան մասին չի տրվել։ Գտնվել է նրա մոտ նրան մահացած վիճակում եւ նրա մոտ սեղանի վրա որոշ տեղորայքներ դրված, թվարկվում են այդ տեղորայքները եւ բնական է համարվում, որ այդ տեղորայքները հիմնականում սրտի խնդիր ունեցող մարդիկ են ընդունել։ Եվ շատ հավանական է, որ նրա մոտ սրտի կաթված առաջանա, բայց նաեւ հնարավոր է, որ դա, ասենք, մեծ քանակությամբ դեղերի օգտագործման հետևանք լինի, եւ բնականաբար կարող էին այդ դեղերը ոչ նպատակին ծառայել, որտեւ հայ եկական եկեղեցին այնպիսի վիճակում էր գտնվում, որ եկեղեցական գործիչը չէր կարող դիմել բժշկի։ Եվ փաստորեն այդ դեղորայքը նա օգտագործել է իր սեփական հայեցողությամբ, և բնականաբար կարող են այդ դեղորայքները օգնելու փոխարեն նրան վնասած լինեն։ Խորթային տարիներին համատարած կոլեկտիվացման գործելակերպի ամենամեծ հարվածը ստացավ հայաստանյաց առաքելական եկեղեցին։ Այդ մթնոլորտում նույնիսկ ստեղծվել ու երգվել է մի երգ, ուր կան այսպիսի բառեր. «Տերտերն է հեծեցում և կուրծքն է ծեծում, ախ համատարած կոլեկտիվացում»։ Կոլեկտիվացմանը հաջորդեցին բռնարարքներ, գնդակահարություններ, ինչպես նաև իրականության քողի տակ թաքնված սպանություններ։ Եվ հենց այս պայմաններում ժողովրդի սերն ու հարգանքը վայելող ամենայն հայոց կաթողիկոս Խորեն առաջինը զոհվեց շատ կասկածելի հանգամանքներում։ Իսկ հետագայում քանի այլ հոգևորականներ, ովքեր մտերիմ էին եղել կաթողիկոսի հետ, անհիմն մեղադրանքներով գնդակահարվեցին։ Այս ամենի մասին նույնպես կան գաղտնի թղթապանակներ, որոնք խոստանում ենք թերթել միասին։ Մինչ նրան հանդիպում։